So to end the criminal abuse of companies, we need to find and establish efficient ways to share and access high quality and up-to-date data about who owns and controls them. What comes to the national level, I should state that these issues are quite acute in my country. Having said this, Armenian authorities are like never before committed to work towards effective disclosure of beneficial ownership information, among other things under commitments expressed in OGP action plan approved by the Armenian government. The Ministry of Justice, as a leading entity for reforms in beneficial ownership disclosure, is willing and capable to work closely with our international partners to ensure that our reform roadmap corresponds to best international practice and reflects the interests of all stakeholders, private and public. Notwithstanding our full commitment, the creation of a successful beneficial ownership disclosure system is a challenging task, especially since it seems that there are no straightforward solutions for establishment of effective supervision and verification mechanism. This refers to issues like sources of information, the use of that information as evidence, and fraud disclosure techniques. I am hopeful that with the assistance of invited experts and mutual efforts of all present today, we will find best ways to proceed toward introduction of efficient systems of disclosure in Armenia. It is double pleasure for me that parallel to policies and strategies and besides of today's very useful workshop, we are going to do another tangible step toward further capacitating our institutions to lead and implement the reforms on beneficial ownership transparency at the proper professional level. Particularly, we are going to sign today a memorandum of understanding between the government and the open ownership on technical assistance to support beneficial ownership transparency. I am convinced that this cooperation framework will contribute to Armenia's commitment for beneficial ownership transparency as well as, in broader sense, its effective fight of corruption. I am once again thankful to our international partners for continued support and efforts to assist with reforms in Armenia, and I wish all fruitful discussions today. Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն նախարար։ Այժմ ձայնը փոխանցում եմ Տիկին Դեբորա Գրիզերին։ Barry Luis, good morning, everyone. Minister of Justice, Mr. Badassian, partners at OGP Armenia and Transparency International Anti-Corruption Center, honorable guests, ladies and gentlemen, it's a great pleasure to greet you on behalf of the United States Agency for International Development and to launch this important discussion on beneficial ownership transparency. It's also a great honor to host Mr. Pradhan, the CEO of the Open Government Partnership, and also the representatives of the Open Ownership in Armenia today, the Open Ownership Initiative. USAID in Armenia has been supporting the OGP partnership since it launched in 2011. Through partnerships not only with the government, but also with non-governmental actors, our projects are supporting Armenia with its efforts to accomplish targets under its OGP action plans. In this context, I'd like to highlight that USAID's partnership with the government of Armenia was instrumental in preparing the government for its ambitious plan to join the Extractive Industries Transparency Initiative. Through this initiative, Armenia will adhere to standards to ensure transparency of beneficial ownership in the mining sector. And through our partnership with Transparency International Anti-Corruption Center, we will continue to focus on engaging civil society in support of this effort. The plan to launch an open data register of real owners is a clear sign of Armenia's continuous commitment to enabling beneficial ownership transparency, and USAID commends this ambitious goal. We see the government's commitment as an important element in its efforts to fight corruption. Partnering with the government, with civil society, and multi-stakeholder platforms such as OGP and EITI to stem corruption in Armenia
is a key U.S. government foreign policy and development objective. Before I conclude, I want to acknowledge how proud I am that through our partner, Transparency International Anti-Corruption Center, USAID is able to provide the platform for the government of Armenia to formally engage with open ownership. This collaboration will create a more transparent and accountable corporate environment that we hope will inspire investors' confidence and increase the chances of investment in Armenia. I trust that the signing of this memorandum of understanding today will be just the start of a fruitful collaboration that will lead to Armenia's adherence to open data principles and international best practices. Providing transparent information on real owners is an active step on combating corruption and increases all Armenians' trust in their government. Our collaboration today gets us closer to that vision. Thank you. Շնորհակալություն. Շնորհակալություն Տիկին Գլիզեր, բազմախոսքի եւ նաեւ տարիներ շարունակ ցուցաբերած աջակցության համար բաց կառավարման գործընկերությանը եւ EIT-ին անշուշտ։ Խոսքը փոխանցում եմ պարոն Սանջայ Պլաթանին, բաց կառավարության գործընկերության գործադիր գլխավոր տնօրենին բացմախոսքի համար։ Good morning, everyone. Good morning, Minister. Good morning, all our partners here. Good morning, all the stakeholders here. It's a real pleasure and honor for me to be here. I come to you on behalf of the Open Government Partnership. And for those of you who may not know, OGP in short is today, it has rapidly grown to be a partnership of 79 countries, growing number of local governments, and thousands of civil society organizations, together representing more than 2 billion people. And in this partnership, we see Armenia as a bright spot. It is a bright spot for democracy in our world, where we see rising authoritarianism. And Armenia's Velvet Revolution is truly a source of global inspiration for all of us. But the question is, what happens after the Velvet Revolution? How do we actually build citizen trust and deliver on the aspirations of citizens who launched in protests? And how do we turn the democratic revolution into also an economic revolution? And for those agendas, for the next stage of Armenia's revolution, beneficial ownership transparency is really important for both aspects of delivering to citizens and delivering to businesses. If you look on the citizen side, what we find is that citizens want trust in government. Today, even though majority of the countries have elections and citizens vote for countries, their trust in government and in institutions is at an all-time low. And beneficial ownership transparency, which reveals who owns the companies, who benefits from contracts, who owns various companies, builds citizen trust that it's not all secret and opaque. And this represents an effort to fight corruption, which is at the heart of the citizen protests which brought the government to power. So from a citizen perspective, this is indeed a very important agenda. Beneficial ownership transparency is a very important agenda for building citizen trust beyond elections. It's also really important for businesses. I know there are concerns whether beneficial ownership transparency can actually deter investment. Our experience globally is the opposite. It is the opposite because when you have company ownership which is transparent, it levels the playing field. It levels the playing field so that small and medium enterprises feel they have a fighting chance, that it is not just the powerful and the elite that are capturing the economic benefits. And from this point of view, beneficial ownership can usher new private investment, which is what the country needs.
We also find evidence that 91% of executives today want to do businesses with those businesses where they know who are the owners. They don't want to just do businesses with others. So this again builds trust of businesses. We also see economic evidence, research from economic evidence, from economic research, which shows benefits to society from stemming the flow of illicit finance, terrorist financing, and tax evasion. So these are very important. Եվ անդամ պետությունների համար այդ մասին եւ գիտենք որ նաեւ սա մի աճող միտում է եւ ներկայումս 20 կառավարություններ իրականացնում են իրական սեփականատերերի թափանցիկության նախաձեռնությունը Հայաստանը այս երկրների ցանկում ռահվիրաներից մեկն է այդ երկրների թվում են Միացյալ Թագավորությունը, Սլովակիան եւ Դուք ինչպես է այս երկրները կարող եք ձեր ձայնը հնչեցնել, ձեր օրակարգը հրապարակել։ Նշածս պատճառներով կարծում եմ, որ այս աշխատաժողովը եւ այս նախաձեռնությունը իրոք կարեւոր են Հայաստանի տնտեսական փոխակերպման եւ տարածաշրջանում բաց կառավարման առումով առաջատար դառնալու համար։ Հայաստանը արդեն իսկ դիտվում է որպես ռահվիրա, որպես առաջամարտիկ, դա ձեր նախաձեռնությունը սկսվում է ոչ միայն արդյունահանող ճյուղերի ուրեմն թափանցիկության նախաձեռնության անդամակցությամբ, այլև Հայաստանը իր առջև դրել է հավակնոտ նպատակներ ավելի հեռուն գնալու եւ դառնալու, ինչպես ասացի, տարածաշրջանային եւ գլոբալ առաջնորդ։ Ցանկանում եմ բոլորին շնորհակալություն հայտնել, ովքեր հնարավոր դարձրեցին մեր գործընկերությունը, ուստի մարտահրավեր այժմ այն է, թե ինչպես ենք շարունակելու այս կետից, մեր հաջողությունը մեծապես կախված կլինի մեր գործունեության նկատմամբ հոտածած վստահությունից դուք այստեղ կքննարկեք տարբեր հարցեր իսկ ես ասեմ որ մենք ունենք բաց կառավարման գործընկերության մի գործընթաց մենք իրականացել ենք հետազոտություններ եւ մշակել ենք հանձնարարականներ կամ առաջարկներ որոնք դուք կարող եք ծանոթանալ եւ տեսնել հետագա ուղենիշները, հետագա ուղին ճանապարհները հետազոտողները նաև նպատակ են դրել ընդլայնել միջազգային ներգրավվածությունը եւ ծանոթացում եւ օգտագործումը միջազգային օրենսդրության մեր փորձից ելնելով կարող եմ ասել որ կան տարբեր հանգամանքներ, առաջինը տվյալների հավաքումն է, իրական սեփականատերերի թափանցիկության ապահովման համար եւ երկրորդը ապահովել այդ հավաքվող տվյալների արժանահավատությունն է։ Իսկ ինչպես համոզվել, որ այդ տվյալները արժանահավատ են եւ նաեւ ինչպես ապահովել, որ ընկերությունները տրամադրեն ճշմարտացի տվյալներ։ Մեկ այլ կարևոր հանգամանք այն է, որ այդ տվյալները պետք է հասանելի դարձվեն լայն հանրությանը, որպեսզի նրանք կարողանան հետևել ընթացքին։ Այս աշխատաժողովը դիտվում է որպես մասնագիտական աշխատաժողով, որտեղ կքննարկվեն այսպես մասնագիտական կամ տեխնիկական հարցեր, փորձագիտական հարցեր, երբ իրականացնում եք իրական սեփականատերերի թափանցիկություն նախաձեռնությունը դուք մեծ հետաքրքրություն եք առաջացնում տարբեր շահագրգիռ կողմերի շրջանում եւ պետք է ասեմ որ սա ոչ միայն ինչպես ասացի մասնագիտական գործունեություն է այլև քաղաքական գործընթաց է եւ որը ներառում է ոչ միայն մասնավոր հատվածը
եւ այդ թվում ոչ միայն էլիտար մասնավոր հատվածը, որի նկատմամբ սպառնալիքներ է ստեղծում, այլ պետք է ներգրավել ԶԼՄ-ներին եւ հրապարակայնացնել գործընթացը։ Շատ ուրախ եմ այստեղ գտնվելուս համար եւ ձեր երկրին օգնելու հնարավորության համար մենք կարծում ենք, որ մեր ջանքերը ի վերջո Հայաստանը կդարձնեն տարածաշրջանային առաջատար այս ոլորտում։ Շատ շնորհակալություն։ Thank you very much, Mr. Prathan, for your congratulatory word. Obligation քաղաքացիների համար որքանով է կարևոր եւ այստեղ իրական իսկապես առանցքը դա քաղաքացիների վստահությունն է կառավարության նկատմամբ եւ դա է պատճառը երևի որ տարբեր երկրներում հասարակական կազմակերպությունները եւս պետությունների պետական կառույցների հետ մեկտեղ լծվել են այս գործին Այժմ ես ձայնի փոխանցում եմ կառավարության ներկայացուցիչ վարչապետի աշխատակազմի ղեկավարի տեղակալ Լիաննա Վարդաղթյանին Շնորհակալություն Արգելի գործընկերներ, սիրով ողջունում եմ ձեզ այսօրվա քննարկմանը։ Կառավարությունը ստանձնել է հանձնառություն ձևավորել առավել թափանցիկ եւ պատասխանատու կառավարում, հասանելի դարձնել տեղեկատվությունը կառավարության ցանկացած ուղղակի գործունեության վերաբերյալ, բացահայտել պետական կառավարման համակարգի մարմինների գործողությունների հրապարակայնությունը, խթանել հասարակության մասնակցությունը հանրային կյանքի կառավարմանը։ Այս նպատակներն ամրագրվել են տարբեր քաղաքական փաստաթղթերում եւ առաջին հերթին կառավարության ծրագրում, որի իրականացման համար առկա է մեծ քաղաքական կամք։ 18 թվականին հաստատված բաց կառավարման գործընկերություն նախաձեռնության գործողությունների 4 ծրագրով կառավարությունը հանձն է առել իրականացնել հավակնոտ բարեփոխումներ, ներառել օրենսդրական փոփոխություններ քաղաքացիների համար կարևոր ոլորտներում։ Հենց այս հավակնոտ հանձնառություններից մեկն էլ իրական սեփականատերերի բացահայտման գործընթացն է։ Հայաստանը բաց կառավարման գործընկերության շրջանակներում 14 կառավարությունների հետ միասին միացավ բաց սեփականատերեր առաջնորդների թիմին ձևավորելով գլոբալ իրական սեփականատերերի բացահայտման հարթակ։ 17 թվականի մարտին դառնալով արդյունահանող ճյուղերի թափանցիկության նախաձեռնության EIT-ի անդամ պետություն Հայաստանը պարտավորություն վերցրեց 20 թվականի հունվարից հրապարակել մետաղական հանքարդյունաբերության ոլորտի ընկերությունների իրական սեփականատերերի հանրային ռեգիստրը։ 18 թվականի ապրիլին ազգային ժողովի կողմից ընդունվեց իրական սեփականատերերի բացահայտման գործընթացը եւ շրջանակը սահմանող օրենքների փաթեթները, որով փաստորեն հիմք դրվեց օրենսդրական հիմքերը դրվեցին իրական սեփականատերերի բացահայտման։ Ամփոփելով խոսքս ուզում եմ ասել, որ սկսելով մետաղական հանքերի իրական սեփականատերերի բացահայտումից մենք փուլ առ փուլ ընդլայնելու ենք տարբեր ոլորտներում գործունեություն ծավալող պետական ռեգիստրում գրանցում ունեցող իրավաբանական անձանց սեփականատերերի բացահայտման եւ նրանց վերաբերյալ տեղեկությունների ընդհանուր եւ հասանելի հարթակի ներդրման գործընթացը դրանով ապահովելով իրական սեփականատերերի վերաբերյալ տվյալների հրապարակայնությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այժմ ձայնի փոխանցում եմ պարոն Թոմ Թաունսենդին, բաց սեփականության նախաձեռնության ծրագրի գործադիր տնօրեն։ Բաց սեփականության երևի ապագան խոսքի մեջ պարզապես անգլիային տարբերակով կնշենք open ownership։ Minister, distinguished guests, ladies and gentlemen. Հարգելի հյուրեր, տեխնիկ եւ պարոնայք, Մանուն Թոմ Թաունսենդ եւ ես բաց սեփականության նախաձեռնության ծրագրի գործադիր տնօրեն եմ եւ ես չափազանց ուրախ եմ ողջունել ձեզ այս աշխատաժողովի շրջանակներում ինչ կլինի հրաշալի միջոցառման այս հրաշալի առավոտ փորձելով միացնել կառավարությունները ամբողջ աշխարհում քաղաքացիական հանրությունը փորձելով առաջ բրդել այս քաղաքական բարեփոխումները որոնք բացահայտեն իրական սեփականատերերին այս բարեփոխումները նրանք հեշտ չեն նրանք բարդ են ներմուծման մեջ նրանք բարդ է քաղաքականորեն բարդ է ներմուծել Հայաստան
տան բարժամանակներում ես ողջունում եմ ձեր նպատակը եւ մենք պատրաստ ենք աջակցել ձեզ ցանկացած դեպքում որպեսզի դուք հասնեք ձեր նպատակին ես շատ ուրախ եմ որ մենք այսօր կստորագրենք փոխըմբռնման հուշագիր մենք տրամադրում ենք տեխնիկական աջակցություն Հայաստանի Հանրապետությանը եւ մեր գործընկերներին որպեսզի մենք հաղթահարենք այն մարտահրավերները որոնք խանգարում են այս բարեփոխումներին ես այստեղ կվերջացնեմ որովհետև ես սուղ ժամանակ ունեմ եւ շատ շնորհակալություն այստեղ գալու համար եւ այս միջոցառմանը մասնակցելու համար Thank you Mr. Townsend I'd like to note that open ownership is a leading initiative in the world Համար եւ շնորհակալություն ենք հայտնում եւ Open Ownership-ի եւ OGP-ի մեր գործընկերներին, որոնք երկար ճանապարհ են կտրել եւ եկել են այստեղ այս սեմինար, այս աշխատաժողովը վարելու դրան մասնակցելու համար։ Այժմ մենք ունենք փոքրիկ արարողություն, ինչպես պարոն Թաունսենդը նշեց, պետք է ստորագրվի համագործակցության պայմանագիր, փոխըմբռնման հուշագիր, ավելի ճիշտ, Արդարադատության նախարարության եւ բաց սեփականության նախաձեռնության ծրագրի միջեւ եւ ես ուզում եմ հրավիրել պարոն Բադասյանին, պարոն նախարարին եւ պարոն Թաունսենդին մոտենալ այն սեղանին, որտեղ կլինի այդ արարողակարգը։ Շնորհակալ եմ եւ շնորհավորում եմ մեր կառավարությանը, Արդարադատության նախարարությանը այս համաձայնագիրը ուշագիրը ստորագրելու համար ես վստահ եմ, որ Open Ownership-ի կողմից տրամադրվող աջակցությունը բավականին էական կլինի եւ հուսով ենք հաջող համագործակցություն կլինի։ Այժմ մենք անցնում ենք մեր միջոցառման տեխնիկական մասին, բովանդակային մասին եւ Ես սիրով ձայնը ուզում եմ տալ Լիլիա Աղրիկյանին, որը հանդիսանում է Հայաստանում OGP մի վարքան լեակդորներ ջան, մի վարքան կազմակ, մի քիչ հետ գնացեք նայեցեք։ Մի վարքան։ Եվ Պարոն Բադասյան
որ մի քանի օրինակներ, հա, եթե այդպիսի դեպքեր կան իրական սեփականատերերի բացահայտման նշեք, հա, եկուս իշխանապահությունից հետո կան այդպիսի մարդիկ, որ բացահայտվել են։ Իրական ուշագրել ստորագրվում են, գումարը տրամադրվում է, բայց հանրությունը չի տեսնում այդքան շատ օրինակ։ Չէ, իրական սեփականատերերի ինստիտուտի ներդրման առումով լուրջ քայլեր կարելի ասել, որ նոր են կատարվում, որովհետև այն համակարգը, որը մենք ունենք, արդյունավետ չէ, այսինքն ռեգիստրում իրավաբանական անձը գրանցելիս ուղղակի տնօրենի կողմից հայտարարություն անելը իրական սեփականատիրոջ մասին, բնականաբար առանց դա ստուգելու, ճշտելու, տարբեր աղբյուրներից կրկին ճշտելու մեխանիզմների չի կարող արդյունավետ լինել։ Հեղափոխությունից հետո դեպքեր, որտեղ իրական սեփականատերեր են բացահայտվել, կարծում եմ 1-2 եղել է իրավապահ մարմինները համապատասխան հաղորդագրություններով տարածել են, նշեմ, որ ինքը բացահայտում ասվածը ինքնին կարող է լինել օպերատիվ տեղեկություն, այդ օպերատիվ տեղեկությունները ճշտվում են քրեական գործով, բայց իրական սեփականատերերի ինստիտուտը ներդնելիս պետք է նկատի ունենանք, որ ինքը էական ու կարևոր նշանակություն ունի ոչ միայն քրեական գործերի համար, այլ վարչական գործերով, հարկային հարցերով միջազգային փոխօգնության պարտականությունները կատարելու տեսանկյունից, եւ սա եւս մեկ գործիք է վերահսկելու այդ ոլորտը, տեսնելու իրական սեփականատերին, տեսակ, որ կարևորվեց այն հանգամանքը, որ շատ դեպքերում ներդրողները եւ ովքեր որ ուզում են բիզնես իրականացնել Հայաստանում, գործարար հարաբերություններ հաստատել, իրենց հետաքրքիր է ով է սեփականատերը եւ այս ինստիտուտի ներդրումը նաեւ կօգնի այդ ներդրողներին, որպեսզի իրենք համոզված լինեն ում հետ են իրենք գործար կնքում եւ ում հետ են սկսում գործարար հարաբերություններ հաստատել։ Ես չեմ հիշում, ինչքան հիշում եմ իրավապահ մարմինները մի քանի դեպք են հրապարակել, որ փաստացի ղեկավարելով այսինչ ընկերությունը, հա, կարծում եմ կարող եք վերանայել տեսնել հիմա ես չեմ։ Պարոն նախարար, պրոբացիոն եւ քրեակատարողական ծառայությունները բացասական եզրակացություն տվեցին Հունանյանի ազատ արձակման վերաբերյալ, արդյոք հայտնի են ինչ հիմքերով են տրվել այդ։ Ես չեմ ուսումնասիրել հայտնի են չափանիշները, որոնք սահմանված են օրենսդրությամբ, ինչի հիման վրա են գնահատում որպեսզի տան, գնահատել են իրենց գործառույթների շրջանակներում, տվել են բացասական եզրակացություն, ինչը նշանակում է, որ մենք այս անգամ չենք հասնի դատական քննության փուլ, այսինքն միջնորդությունը չի ուղարկվի դատան, տարածել ենք հաղորդագրություն, կա բողոքարկելու որոշակի ժամկետ, ամեն դեպքում այս փուլում արդարադատության նախարարության ենթակա մարմինների ոլորտից այլևս դուրս է։ Երկուսն է բացասական։ Ոչ մի ցանկություն չունեմ հանդիպել։ Եթե արժեքավոր տեղեկություններ կարող է հայտնել, դա պետք է հետաքրքրի իրավապահ մարմիններին, ոչ թե ինձ։ Ոչ։ Ստամբուլյան կոնվենցիայի հետ կապված պարոն նախարար, ինչ է սպասվում, ինչին է սպասվում։ Ծաղիկից հետո կարծիք։ Մենք Վենետիկի հանձնաժողովի կարծիքը ստացել ենք, թարգմանումը պետք է քննարկենք կառավարություն։ Պարոն նախարար, իսկ Արման Բաբաջանյանն այն հայտարարությունը, որ Վազգեն Մանուկյանը Նայիրի Հունանյանի Քայլին եւ առհասարակ իրենց խմբին անվանել է ռոմանտիկների խումբ, դրա մեջ եւ պետք է դիմել վարչապետին նրան պաշտոնանկ անելու համար, դրա մեջ հանցակազմ կա, ըստ որի կարելի է իրավապահներին գործ հարուցել, ուսումնասիրել եւ այլն։ Դե ինձ թվում է հարցը պետք է ուղղեք իրավապահներին, ոչ պարոն Մանուկյանի հայտարարությանն եմ ծանոթ, ոչ գիտեմ դա իրականության համապատասխանում է, ոչ պարոն Բաբաջանյանի մեղադրանքներին, այնպես որ չեմ կարող մեկնաբանել։ Պարոն նախարար, Դավիթ Սանասարյանը եւ իր փաստաբանները նաեւ խոսում են այն մասին, որ պետք է դիմել սահմանադրական դատարան պարզելու արդյոք ԱԱՑ-ում վարույթ վերցնելով իր հետ կապված գործը եւ վարչապետի որոշմամբ ազատ արձակվել է իրավաչափ են թե ոչ։ Խնդիրը տեսնում եք դրանում։ Իրավաչափության այստեղ խնդիր կարող է առաջանալ։ Կրկին կարծում եմ, որ հարցի հասցեատերը ես չեմ, որտեղ իրավապահ մարմինների տիրույթում գտնվող գործը։
Պարոն Բադասյան, USAID-ի աջակցությունն է, այս ծրագրի ֆինանսականը լինելու եւ իշխանը գումարի չափը, կազմիթը ֆինանսական։ Ես այս պայն որևէ ֆինանսական աջակցության մասին տեղեկություն չունեմ։ Իսկ հուշագիրը իրանց ինչ է։ Հուշագիրը ընդհանրապես համագործակցության մասին է, որ տեղեկատվության փոխանակում ինքը ավելի շատ սիմվոլիկ բնույթ ունի, որտեղ մենք սրանից առաջ ենք աշխատում միջազգային գործընկերների հետ, ուղղակի ինքը կօգնի, որպեսզի հարաբերությունները ամրապնդվեն եւ հիմք ունենան այդ համագործակցության համար։ Ինչպես է բացատրելու իրական գործիքներով է բացատրելու իրական սեփականատերը։ Մենք եթե նկատեցինք, հենց այդ հարցերն էին քննարկում, ելույթներում ես իմ ելույթում կարևորեցի այն հանգամանքը, որ այդ հարցը միանշանակ չի եւ խնդիր է առաջանում բազմաթիվ ճյուղային օրենսդրությունների հետ, մասնավորապես միայն ինքնահայտարարագրման, գործիքը չի կարող բավական լինել։ Միջազգային պրակտիկայում տարբեր է հավաքվող ինֆորմացիան եւ տարբեր է դրա հասանելիության աստիճանը, այսինքն հարկային մարմինները ստեղ դերակատարում ունեն, ֆինանսական հաստատությունները, որոնք պարտավոր են իրենց հաճախորդին ճանաչել, այսպես ասած, սկզբունքն է գործում եւ այդ ինֆորմացիայի հիման վրա է ձևավորվում, բայց կրկին արդեն հարց է առաջանում այդ ինֆորմացիան որպես ինչ է օգտագործվում եւ ումա հասանելի է միայն օրինակ իրավապահ մարմիններին, պետական մարմիններին, թե նաեւ պետք է այդ աստիճանի մանրամասն տեղեկությունը ամբողջ հասարակությանը հայտնի լինի, հենց այդ պրակտիկ հարցերը մենք առանձնացրել ենք, որպեսզի քննարկենք մեր միջազգային գործընկերների հետ, ովքեր լավագույն փորձն են կուտակում եւ ասեմ, որ ընդհանրապես աշխարհում դեռևս որպես այդպիսին հաստատված լուծումներ այս հարցերի չկա, այսինքն ինստիտուտը ոչ միայն Հայաստանի համար է նոր, իհարկե Հայաստանը որոշակի առումով հետ է մնացել զարգացումներից, բայց այս բոլոր հարցերը, որոնք մենք նշում ենք, շարունակվում են քննարկվել տարբեր երկրներում, տարբեր մակարդակներում։ Անկան նախարար օրենքով գողերի դեմ պայքարում ինչ քայլեր են այս փուլում իրականացվում, որովհետև Նուբաշենկո ԿՎՅ-ում եւ մյուս քրեակատարողական հիմնարկներում անկարգությունների հետ կապված, այսպես քրեական գործ հարցված, բայց հանրությանը դեռ որևէ մանրամասն պետք է դիմեք քննչական կոմիտե, որպեսզի ձեզ հայտնեն այդ քրեական գործերը ինչ ընթացքում են հիմա եւ ինչ տեղեկություն այս բանին կարող են տրամադրվել, կարծում եմ իրավապահ մարմինները ամենօրյա աշխատանք են տանում այդ պայքարում, այսինքն խոսքը գնում է հանցավորության դեմ պայքարի մասին, այնպես չէ որ հատուկ իրավապահ մարմինները պետք է սկսեն զբաղվել, դա իրենց ամենօրյա աշխատանքն է եւ ես կարծում եմ իրենք այդ աշխատանքը անում են։ Հանրապետության ոլորտն է որ առանձնացվում, նաև խոսում են մեդիայի մասին, որովհետեւ հանրապետության ոլորտը որպես իրական սեփականատերի բացահայտման ավելի շատ թիրախավորված եւ նաև մեդիայի մասով են խոսում եւ նույնիսկ օրենսդրական նախաձեռնություն է ներկայացված հենց այդ առումով կամ մշակում, եթե չեմ սխալվում, մեդիա կազմակերպությունների կողմից նաև այդ ոլորտը թափանցիկ դարձնելու համար։ Դուք ո՞րն եք առաջնային համար եւ ո՞ր ուղղությամբ է առաջին աշխատանքը տալու։ Դե գիտեք, հանքարդյունաբերության ոլորտի հետ կապված արդեն զարգացումը կա եւ լայնորեն քննարկված թե կառավարությունում, թե ազգային ժողովում իրական սեփականատերի բացահայտման մեխանիզմը դնելու համար, որը ըստ իս կրկին կիսատ է, այսինքն մենք դեռ պետք է շարունակենք դա կատարելագործել իմ ասած ուղղություններով, որ հստակ մեխանիզմներ լինեն ստուգելու եւ տեղեկությունները ստուգելու եւ վերանայելու, ինչ 10% շեմն է պահպանում։ Իրականում դա սկզբունքային հարց չի, այստեղ կարծում եմ կա բավական տարանկալում այդ առումով, որովհետեւ հիմնական փաստարկը, երբ որ խոսքը գնում է 10-25-ի մասին, այն է, որ անձին կարող են արհեստականորեն, տարբեր անձանց միջև բաշխել իրենց փայերը եւ արդյունքում ստացվի, որ կոնկրետ ֆիզիկական անձը 10%-ը չի գերազանցում, հետեւաբար այդտեղ հայտարարագրման խնդիր չկա, բայց նշեմ, որ այդպես չի, որովհետեւ փոխկապակցվածության դեպքում կրկին ենթակա է հայտարարագրման, այսինքն եթե փոխկապակցված անձանց փայերը իրար հետ միասին գերազանցում են 10%-ը, կրկին դա հայտարարագրվելու է։ Այստեղ հարցը 10-25%-ը չի, այլ այն մեխանիզմը, որով մենք ստուգելու ենք, որովհետեւ 20-ից ավել կարող է լինել, բայց ինքնահայտարարագրման եղանակը չաշխատի։ Կարող է շատ խնամքով թաքցնել ինֆորմացիան միշտ ցանկացած օրենսդրական կարգավորման։ Դրա համար եմ ասում ես, որ իմ համար ավելի կարևոր է ոչ թե տոկոսը, որը տարբեր երկրներում տարբեր է եւ ստանդարտ ըստ էության FATF-ի, եթե չեմ սխալվում, 25-ներ,
մենք իջեցրեցինք 10, դա չի կարևորը, կարևորը այն աղբյուրներ են, որից ձևավորվում է տեղեկությունը եւ այն մեխանիզմները, որոնցով որ ճշտվում են։ Ինչ վերաբերում է մեդիա դաշտի հետ կապված նախորդ հարցին, նշեմ, որ ի վերջո իրական սեփականատերերի ինստիտուտը բոլոր ընկերությունների համար է գործելու անկախ նրանից, թե իրենք որ ոլորտում են աշխատում։ Իսկ ներեք հանքարդյունաբերության պարագայում այդպիսով բնապահպանական թե տնտեսական հարց է լուծվելու շեմի հետ կապված։ Բնապահպանական ասելով ինչ նկատի ունեք։ Որպեսզի բացահայտելով տերերին հասկանանք իրենք ինչքանով բնապահպանական խնդիրներ առաջացնում են, թե չէ իրենց գործունեության։ Եվ, այսինքն ինքը բազմաթիվ ուղղակի եւ անուղղակի էֆեկտներ կարող է ունենալ տնտեսական, ներդրումային միջավայրի բարելավման, ձեր նշված հարցերը բարձելու համար։ Կրկին իրավապահ մարմիններին պետք է դիմեք, որտեղ իմ մոտ ինֆորմացիա այդ քրեական գործերի մասով չի կուտակվում, որ ես կարողանամ ձեզ ինչ-որ բան ասել։ Ես կարծում եմ, որ ցանկացած կասկած կոռուպցիայի վերաբերյալ պետք է մանրակրկիտ ուսումնասիրվի իրավապահ մարմինների կողմից, եթե հիմքեր կան քրեական գործեր հարուցվեն, քննություն տարվի, պարզվի, արդյոք ի վերջո կա որևէ հանցավոր արարք, թե չկա։ Կհներում կան մարդիկ, որոնք հեղինակություն ունեն կամ ազդեցություն ունեն, եւ ռազմավարության մշակումն ինչ փոխում է, հա։ Ռազմավարությունը քննարկվում է շուտով արդեն կուղարկվի ինձ թվում է կառավարություն, որպեսզի կրկին հաստատվի հերթական ռազմավարությունը կլինի, որը հաստատման փուլում է ձեր առաջին հարցը կհներում կան դեռ մարդիկ, որոնք ազդեցություն ունեն, հա, օրենքով կողմից։ Ազդեցություն ունենալու մասին հետևողական պայքար է տարվում քրեակատարողական հիմնարկներում, որպեսզի որևէ անձ արտոնյալ կարգավիճակ չունենա, անկախ իր այո, եթե այսինքն օրենքով գող մենք մենակ կամ քրեական հեղինակություն մենք չենք քննարկում որպես այդպիսին, մենք քննարկում ենք արտոնյալ կարգավիճակ ունեցող անձ կա թե ոչ, եւ այդ առումով դուք կարող եք հետևել քրեակատարողական ծառայության կողմից տարածվող հաղորդագրություններին, որ նոր եւ նոր դեպքեր են հայտնաբերվում արգելված իրերի տեղափոխման, թմրանյութերի ներթափանցման փորձերի հետ կապված եւ կարծում եմ բավական արդյունավետ է, բայց դեռ շատ անելիքներ ունենք։ Նախարար մի հարց էլ, հա, կապված պարոն Բաբլոյանի երեկվա առաջադրված մեղադրանքի հետ, մամուլը արդեն մի քանի օր գրում էր, որ նրան պարտադիր պետք է մեղադրանք առաջադրվի Արսեն Բաբայանի կալանքի տակ պահելու հիմքերը ամրացնելու համար։ Այս մասին խնդրում եմ ձեր մեկնաբանությունը, եւ պարոն Բաբլոյանը մի քանի օր առաջ էլ ասել էր, որ իրեն վիրահատությունից հանել եւ տարել են հարցաքննության։ Սա թեպետ հակառակ կողմի բարձաբանումն էլ եղավ, բայց այնուամենայնիվ սա նորմալ իրավիճակ է։ Իմ մեկնաբանությունը շարունակում է մնալ նույնը, այսինքն ցանկացած կասկած հանցագործության հետ կապված պետք է ենթարկվի պատշաճ քննության, բայց միաժամանակ պետք է բավական նուրբ նման հարցերի դեպքում իրավապահ մարմինները բավարար չափի զգուշավորություն եւ շրջահայացություն ցույց տան, որովհետեւ դա կարող է այս կամ այն մեկնաբանությունը ստանալ, այդ առումով քննությունը ընթանում եւ ես սրանից դուրս որևէ հավելյալ մեկնաբանություն չեմ կարող անել։ Շնորհակալ Նշում է, որ մարդու երկուսին է ստացել կարգավորությունների հրաժարականի դիմումը, հավատում եք Դե եթե հաղորդագրություն համապատասխան բովանդակությամբ տարածվել է, որ ըստ էության դա է եղել կասկածը փաստաթղթի կեղծիք է եղել, այս փուլում չհավատալու կամ հավատալու խնդիր դրված չի, պետք է հետևենք հետագա հաղորդագրություններին, քննությունը ընթանում է, ցանկացած բան, որ այս փուլում համարվում է պարզված, կարող է փոխվել։ Արթուր Հովհաննիսյանը հաց բերող Արթուր Սարգսյանի մասին մի քանի օր առաջ մի հայտարարություն էր գրառում էր արել, ըստ որի արդարադատության նախարարության իր ժամանակվա նախարարության լիազորություններում չէր եւ քննիչների երկրորդ փորձաքննությունը նշանակելու քննիչների որոշմամբ հյալ։ Արդյոք հիմա ունի արդարադատության նախարարությունը պարզելու թե ինչու եւ կամ ում դրդմամբ կարող էր քննիչը երկրորդ փորձաքննություն նշանակել։ Ոչ արդարադատության նախարարությունը ոչ այսօր, ոչ նախկինում չունի նման լիազորություն պարզելով, այդ մեկնաբանության հետ կապված միայն մենք շարունակաբար բարելավում ենք բժշկական ծառայությունների որակը քրեակատարողական համակարգում եւ մեխանիզմներն ենք բարձրացնում, որպեսզի առողջական խնդրի պարագայում դատապարտյալը կամ կալանավորված անձը
այդ ուղեգրման սկզբունքը շատ պատշաճ աշխատի, շատ արագ լինի արդյունավետ, որպեսզի նույնիսկ այն դեպքերում, երբ որ փորձաքննություն է նշանակված, սպասում են եզրակացությանը, իրավապահների տիրույթում է եւ այլն, պատշաճ բժշկական օգնություն ցուցաբերվի, եթե քրեակատարողական համակարգը չունի համապատասխան այդ օգնության տեսակներով զբաղվելու հնարավորություն, լիցենզիա չունի եւ չունի համապատասխան տեխնիկական եւ կադրային հագեցվածություն, անմիջապես տեղափոխվի քաղաքացիական հիվանդանոց եւ մեր խնդիրն է այսօր, որպեսզի հետևենք, որպեսզի այդ գործընթացը անխափան աշխատի, որպեսզի պետության վրա նման բեռ չլինի, որ մարդը գտնվելով կալանավայրում կամ ազատազրկման վայրում ունենա լուրջ առողջական խնդիրներ, որը կարող է վնասել իր առողջությունը կամ անգամ հանգեցնել մահվան։ Շնորհակալություն։ Փոքր Թոմասյանը օգտվում է գործառնական անձեռնխելությունից, եթե այս գործով նրան մեղադրանք առաջադրել։ Կրկին իրավապահ մարմինների տիրույթում է, ես չեմ ուզում մեկնաբանել որևէ հարց, որը իմ տիրույթում չէ։ Շնորհակալություն։ Danke.